Հայաստանի ամենախոշոր եւ ժամանակակից գինեգործարանում Armenia Wine ընկերությունում այս տարի խաղողի ընդունումը սկսվեց օգոստոսի 27-ին։ Շուրջ 7000 տոննա խաղող Հայաստանի 4 մարզերից գինու արարման պրոցեսն են սկսում ահա այս գերժամանակակից գործարանում։ Հազարավոր գյուղացիական տնտեսություններ նախապես կնքված պայմանագրերի հիման վրա տարվա քրտնաջան աշխատանքի արդյունքը հանձնում են Armenia Wine ընկերության պրոֆեսիոնալ թիմին։ Արտադրության տնօրեն Գրիգոր Ալեքսանյանի խոսքով գործընկեր գյուղացիներն իրենց գործը կատարել են բարեխղճորեն եւ իրենց են հանձնում առողջ եւ համասեր հասունացած խաղող։ Այժմ սկսվում է գինեգործների լուրջ եւ պատասխանատու գործը։ Գործարանն առաջինն ընդունեց շամպայն գինիների համար նախատեսված խաղողը, այժմ այն խմորման ընթացքում է։ Պաոլո Պիերան իտալացի է Armenia Wine ընկերության գինեգործ խորհրդատուն։ Անձամբ է ստուգում խաղողի եւ գինու որակը տալիս հանձնարարականներ։ Տարին բարենպաստ էր որակյալ խաղողի համար, փրփրուն գինիների սիրահարներին կարող եմ ուրախացնել, ունենալու են կնտիր արդյունք։ Դակառ վարդագույն փրփրուն գինին հիասքանչ չէ, հրաշք արդյունք ենք ստացել, շատ էլեգանտ, սա ապացուցում է, որ Հայաստանը մեծ պոտենցիալ ունի լուրջ խոսք ասելու համաշխարհային գինեգործության նաև այս ոլորտում։ Գործարանի մի հատվածում ընթանում է մթերումը, մյուս մասում հերթական շշալիցն է։ Գինեգործարանը զբոսաշրջիկների սիրված վայրն է, որտեղ նրանք ծանոթանում են Հայաստանի գինեգործության հազարամյա մշակույթին եւ նոր վերելքին։ Վիտալի Գրիգորյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական